Բարև ձեզ, եթերում խորհրդարանական շաբաթն է։ Կարճ այն մասին, թե ինչ է տեղի ունեցել անցնող շաբաթ ազգային ժողովում։ Խորհրդարանը գումարել է հերթական նիստերը։ Վերջին օրերին սահմանային իրավիճակի սրացմանն են անդրադարձել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ու Հայաստանում Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի միացյալ թագավորության արտակարգ և լիազոր դեսպանը։ Ընդգծվել է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական ու համապարփակ կարգավորման կարևորությունը։ Նոյեմբերի 16-ին հայ-ադրբեջանական արևելյան սահմանի հատվածում ադրբեջանական զինուժի իրականացած սադրանքը դատապարտող հայտարարություններով հանդես են եկել ազգային ժողովի պատգամավորները։ Տեխնոլոգիական կրթության զարգացման ոլորտում կատարվող քայլերին և սկսնակ ընկերություններին աջակցող պետական ծրագրերի կարևորությանն է անդրադարձել ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը։ Ազգային ժողովում բացվել է 44-օրյա պատերազմի մասնակից Բեն Պողոսյանի աշխատանքների անհատական ցուցահանդեսը։ Ադրբեջանը շարունակում է սադրիչ գործողությունների քաղաքականությունը։ Նոյեմբերի 16-ին հայ-ադրբեջանական արևելյան սահմանի հատվածում ադրբեջանական զինուժի ստորաբաժանումները ապօրինի ներխուժել են Հայաստանի տարածք, կիրառելով զինտեխնիկա։ Հերթական սադրանքը դատապարտող հայտարարություններով հանդես են եկել ազգային ժողովի պատգամավորները։ Հայաստան-Ադրբեջան սահմանին հրադադարի ռեժիմի խախտումները կրում են ամենօրյա բնույթ։ Այս իրավիճակը ուղիղ սպառնալիք է ստեղծում հավաքական անվտանգության պայմանագրի անդամ երկիր հանդիսացող Հայաստանի Հանրապետության համար։ Հաշվի առնելով, որ Հայաստանը հանդիսանում է ՀԱՊԿ նախագահող երկիր, Հայաստանի Հանրապետության կառավարությանը կոչ եմ անում հանդես գալ հայ-ադրբեջանական սահման ՀԱՊԿ դիտորդական առաքելություն ուղարկելու նախաձեռնությամբ համաձայն հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ճգնաժամային իրավիճակներին արձագանքման կարգի։ ԵԱՀԿ Մինսկի խումբը հայտարարություններ է տարածել, որոնցում կոչ է անում մեջբերում եմ վերատեղակայել զինված ուժերը, դեեսկալացնել իրավիճակը և սկսել սահմանազատման ու սահմանագծման աշխատանքները խաղաղ ճանապարհով։ Մենք պատրաստ ենք կատարել մեր ստանձնած պարտավորությունները և առաջ շարժվել ԵԱՀԿ Մինսկի խմբի առաջարկած ճանապարհով այս իրավիճակը կարգավորելու համար։ Resolve this situation. Հայաստանի Հանրապետությունը դիմել է Ռուսաստանի Դաշնությանը, վկայակոչելով 1997 թվականի Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև գոյություն ունեցող համաձայնագրի շրջանակներում և կոչ է անում մեր գործընկերներին իրագործել ուրեմն համաձայնագրի շրջանակներում պարտականությունները, պաշտպանելու Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Ես կարծում եմ, որ արդեն ժամանակն է, որպեսի մեր միջազգային գործընկերները երկկողմանի, երկու կողմերին ուղված, ինչ-որ լղոզված տեքստերի փոխարեն շատ հասցեական լինեն իրենց խոսույթում, իրենց խոսքերում, և հատկապես ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները նաև, այո, ակնկալում են, որպեսի ՀԱՊԿ-ը, հավաքական անվտանգության պայմանագրի կազմում գտնվող երկրները, ևս աներկբա ու միանշանակ ու հնարավորինս շուտ պայմանագրով նախատեսված մեխանիզմներով վերջապես կգործարկեն աջակցության մեխանիզմները Հայաստանի Հանրապետությանը։ Մենք որպես եվրասիական և տարածաշրջանային ինտեգրացիոն հանձնաժողով կոչ ենք անում, որպիսի առաջին հերթին մեր ռուս գործընկերները և ԵԱՏՄ անդամ մյուս երկրների մեր գործընկերները արձագանքեն ստեղծված իրավիճակին։ Միասնականության կոչ եմ անում մեր ժողովրդին, ես շատ կուզեի, որ մեր ընդդիմության ներկայացուցիչները այստեղ նստած լինեին։ Մենք կոչ ենք անում միջազգային կազմակերպություններին այլ երկրներին կրավորական դիրք չընդունել, բայց առաջին հերթին երևի այդ կոչը պետք է ուղված լիներ մեր գործընկերներին, ցավոք սրտի, որոնք այստեղ չեն։ Այսօր ամենակարևոր փուլն ենք ապրում մեր ինքնիշխանության հաստատման։ Մեր հակառակորդները նախ և առաջ հաշվի են առնում մեր ներքին անհամաձայնությունները նման սանձարձակ լկտիություն դրսևորելիս։ Նրանք համոզվեն, որ մենք ամեն ինչ կդնենք մի կողմ, հանուն մեր պետության, մենք ինքնիշխանության, և հիմա այդ պահն է։ Ազգային ժողովի պատգամավորները մասնակցել են ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի մշտական հանձնաժողովների առցանց նիստին։ Քննարկվել և մասնակից երկրների խորհրդարանների ներկայացուցիչների հավանությանն արժանացել մի շարք նախագծեր։ Հայկական պատվիրակության անդամները որոշ հարցերի առնչությամբ ներկայացրել են առաջարկություններ, որոնք ընդունվել են։ Մեր պատվիրակությունը, ինդեմս պաշտպանության և անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովի
Նախագահ Քոչարյանի հանդես եկանք հայտարարությամբ, որտեղ ևս մեկ անգամ դատապարտեցինք Ադրբեջանի կողմից ագրեսիվ հարձակումը, զինված հարձակումը մեր սահմանների վրա, սուվերեն տարածքի վրա, և կոչ արեցինք ՀԱՊԿ անդամ պետություններին իրենց քաղաքական և դիվանագիտական լծակներով նույնպես դատապարտել և ազդել Ադրբեջանի նման գործողությունների վրա, որպեսզի դրանք կանխվեն հետագայում։ Ազգային ժողովն այս շաբաթ գումարել է հերթական նիստերը, օրակարգում 3 տասնյակից ավելի օրենքների նախագծեր էին։ Նիստի սկզբում Հայաստան և Պատիվ ունեմ խմբակցությունները հայտարարել են հերթական նիստերի աշխատանքին չմասնակցելու մասին, նշելով, որ իրենց այդ քայլը պայմանավորված է երկրի առջև ծառացած խնդիրներով։ Հերթական նիստերի առանցքում 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի քննարկումներ։ Ֆինանսական փաստաթղթի հիմքում կառավարության 2021-26 թվականների ծրագրով սահմանված անվտանգությանը տնտեսական և սոցիալական ոլորտներին վերաբերող առաջնահերթություններն են։ Ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը հույս է հայտնել, որ տնտեսության վերականգնումը կշարունակվի նաև ընթացիկ տարվա վերջին ամիսներին, ինչն էլ հիմք կդառնա 2022-ին նախատեսվող տնտեսական աճի համար։ 2022-ի տնտեսական աճին հիմնականում կնպաստեն ծառայությունները, արդյունաբերությունը և շինարարությունը, իսկ ծախսային բաղադրիչների կողմից վերջնական սպառման աճը, ապրանքների և ծառայությունների արտահանումը, ինչպես նաև պետական և մասնավոր ներդրումների աճը։ 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքով սահմանված է, որ ծախսերը պետք է կազմեն 2 տրիլիոն 190 միլիարդ դրամ, ինչը 2021 թվականի համար սպասվող ծախսերից ավելին է 204 միլիարդ դրամով կամ 10.3%-ով։ 2022 թվականին պետական բյուջեի եկամուտները կանխատեսվում են 1 տրիլիոն 946 միլիարդ դրամ չափով, ինչը 2021 թվականի նկատմամբ ավելին է 289 միլիարդ դրամով կամ 17.5%-ով։ 2022-ի պետական բյուջեի ծրագիրը բավականին հավակնոտ է գնահատել կենտրոնական բանկը։ Կառույցի նախագահ Մարտին Գալստյանը նշել է, որ կառավարության միջնաժամկետ ծախսերի ծրագրի համեմատ այն ենթադրում է տնտեսական աճի ու ներուժի էական ավելացում։ Փաստաթղթի վերաբերյալ դրական եզրակացություն է ներկայացրել ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովը։ Ըստ Գևորգ Պապոյանի կանխատեսվում է, որ արդյունաբերությունը պետք է աճի 8, շինարարությունը 18, ծառայությունները 5.9, գյուղատնտեսությունը 3.9%-ով։ 46.2% պետական ներդրումների աճ ենք մենք կանխատեսում, որի մասին, այսինքն որի հիմքում էլի ընկած է մեր ավելի քան 350 միլիարդ դրամի կապիտալ ներդրումների ծախսը։ Կապիտալ ներդրումների կատարումն է իրականում հենց այն երաշխիքը, որ մենք 7% տնտեսական աճ պետք է ունենա։ Եկող տարվա համար մենք կանխատեսում ենք, որ տարբեր գործոնների ազդեցության տակ գնաճի ցուցանիշը կլինի մեր թիրախի սահմաններում, այսինքն 4%-ի սահմաններում։ Հայաստանի 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի քննարկումը ընդմիջվել է առնվազն 4 օրով։ Հայաստան Սփյուռք գործակցությանն աջակցելու նպատակով գործադիրն առաջարկում է ներդնել Սփյուռքի գործերի հանձնակատարի ինստիտուտ, փոփոխություն կատարելով հանրային ծառայության մասին օրենքում։ Սփյուռքի գործերի հանձնակատարները նշանակում են հասարակական հիմունքներով, խորհրդականի կարգավիճակով, չեն վարձատրվում, չունեն նորմավորված աշխատանքի և աշխատաժամանակի ռեժիմ։ Նրանք Հայաստան Սփյուռք գործակցության վերիշյալ ուղություններով տրամադրելու են մասնագիտական խորհրդատվություն և աջակցելու են Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի կողմից Սփյուռքի հետ փոխգործակցության բնագավառում իրականացվող աշխատանքներին։ Համավարակով և թվային տեխնոլոգիաներով պայմանավորված վերջին տարիներին շեշտակի ավելացել են անկանխիկ գործառնությունները, տեղեկացրել է Կենտրոնական բանկի փոխնախագահը խորհրդանի քննարկմանը ներկայացնելով անկանխիկ գործառնությունների մասին օրենքի նախագիծը կից օրենսդրական փաթեթով։ Նախաձեռնության նպատակն է ստեղծել անկանխիկ վճարումներ կատարելու պայմաններ, ուժեղացնել հարկային վարչարարությունն ու պայքարը ստվերային տնտեսության դեմ։ Ֆիզիկական անձանց կողմից իրականացվող կանխիկ գործառնությունների շեմը սահմանվում է 300 000 դրամ։ Հետևաբար այդ գումարը գերազանցող գործառնությունները պետք է կատարվեն անկանխիկ եղանակով։ Նման եղանակով գործառնությունները հանրապետությունում կիրականացվեն փուլերով 2022-ից Երևանում, 23-ից մարզ կենտրոններում և 24-ից ողջ երկրում։ Ազգային ժողովի հերթական նիստում պատգամավորները քննարկել են նաև Հայաստանի քաղաքացու անձնագրի և նույնականացման քարտերի մասին օրենքներում գործադրի առաջարկած փոփոխություններն ու լրացումները։ Օրինագծով հին ոչ կենսաչափական նմուշի անձնագրերը քաղաքացիներին տրամադրելու վերջնաժամկետն առաջարկում է երկարաձգել ևս 1 տարով՝ 2022 թվականի հունվարի 1-ի փոխարեն սահմանելով մինչև 2022 թվականի դեկտեմբերի 31-ը։ Հստակեցվում են նաև տարիքի հետ կապված անձնագրերի տրամադրման հարցերը։ Առաջարկվում է մինչև 16 տարեկան
ինչպես նաև 16 տարին լրացած արական սեռի քաղաքացիների անձնագրերը տրամադրել մինչև նրանց 19 տարին լրանալը, գործող 18 տարեկանի փոխարեն, իսկ 19 տարին լրացածնելու դեպքում պարտադիր զինվորական ծառայության զորակոչից տարկետման ժամանակահատվածից բացի նաև զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքով սահմանված բժշկական փորձաքնության ժամկետով։ Պաշտպանության ոլորտում լիազոր մարմնի ղեկավարի միջնորդությամբ 18 տարին լրացած արական սեռի քաղաքացիներին անձնագիր կարող է տրամադրվել նաև այլ ժամկետներով՝ ուսման, բուժման, սպորտային, մշակութային միջոցառումներին մասնակցելու նպատակով։ Խորհրդարանը քննարկել և ընդունել է հերթական նիստերի օրակարգում ընդգրկված օրենսդրական նախաձեռնությունները։ Ազգային ժողովի հերթական նիստերի կառավարության հետ հարցուպատասխանի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատասխանել է հարցերի, որոնք վերաբերել են հայ-ադրբեջանական սահմանին նոյեմբերի 16-ին տեղի ունեցած ռազմական գործողություններին։ Ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցությունից Տիգրան Աբրահամյանը վարչապետից հարցրել է պաշտպանության նախարարին փոխելու որոշման, ինչպես նաև հայ-ադրբեջանական վերջին սահմանային դեպքերի մասին. Ով տվեց կրակելու հրաման, կամ ով չտվեց կրակելու հրաման։ Հնարավոր չի այդպիսի բան, որ Հայաստանի Հանրապետության սահմանների պահպանության վերաբերյալ տրվի չկրակելու կամ սահմանը չպաշտպանելու հրաման։ Դա կլինի ուղիղ պետական դավաճանություն։ Ես չեմ կարծում, թե պաշտպանության նախարարի փոփոխության մանրամասները պետք է հրապարակային քննարկվեն։ Ես կարևոր եմ համարում, որ և արտաքին գործերի նախարարի կարգավիճակում, և պաշտպանության նախարարի կարգավիճակում մեր քաղաքական թիմի ներկայացուցիչներ են։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից պատգամավոր Սարգիս Խանդանյանն էլ հետաքրքրվել է, թե ինչ խոչընդոտներ կան Ադրբեջանի հետ սկսելու սահմանագծման և սահմանազատման գործընթացը։ Ի պատասխան Նիկոլ Փաշինյանը չափազանց կարևորել է դրա մեկնարկն ու ավարտին հասցնելը։ Մայիսին և դրանից հետո Ռուսաստանի Դաշնությունը 3 անգամ հանդես է եկել առաջարկով, և ըստ էության բոլոր 3 անգամները մենք համաձայնություն ենք տվել այդ գործընթացով գնալ առաջ, իմ տպավորությամբ գործընթացը տեղից չի շարժվել Ադրբեջանի կողմից պրոցեսի ձգձգման կամ կոնկրետ պատասխան չտալու առիթով։ Նախկինում մեր առած առաջարկությունները ուժի մեջ են դելիմիտացիայի և հետո դեմարկացիայի գործընթաց սկսելու վերաբերյալ։ 41 քառակուսի կիլոմետր տարածքի օկուպացման խնդիրը ձևավորվել է մայիսի 12-ից սկսած։ Երեկվա դեպքերը չեն փոխել այդ բալանսը։ Ի պատասխան քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վահագն Ալեքսանյանի հարցի նշել է Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետի խոսքով նոյեմբերի 16-ի գործողությունների հետևանքով բալանսը չի փոխվել։ Մինչև այդ էլ է այդքան եղել։ Ըստ նրա, այնպես չէ, որ այդ 41 քառակուսի կիլոմետր լիարժեք վերահսկվում է Ադրբեջանի զինված ուժերի կողմից։ Մայիսի 12-ից հետո տարբեր հատված ադրբեջանական և հայկական դիրքերը շախմատաձև դասավորված են, երբեմն մեկը մյուսի մեջ անտրամաբանական ձևերով մխրճված, նշել է նա։ Առաջի պատերազմի արդյունքներով նաև սովետական Ադրբեջանի տարածքներ կան, որոնք գտնվել են և գտնվում են Հայաստանի վերահսկողության ներքո։ Այս հանգամանքների բերումով է, որ շատ կարևորվում է դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացը։ Պատգամավորները հետաքրքրվել են նաև խաղաղության օրակարգով։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սոնա Ղազարյանը դիմել է վարչապետին, նշելով, որ հայկական կողմը բազմիցս հայտարարել է, թե նպատակ ունի խաղաղ զարգացման դարաշրջան բացել տարածաշրջանում և դրա համար պատրաստ է ստանձնել պատասխանատվություն, սակայն Ադրբեջանը նոր ռազմական սադրանքների է դիմում սահմանին։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ խաղաղ զարգացման դարաշրջան բացելը հեշտ չի լինելու։ Խաղ զարգացման դարաշրջան բացելը ցավոք միայն մեզնից չի կախված։ Քանի որ մենք դա ընդունել ենք որպես ռազմավարություն, մենք պետք է հետևողական գնանք այդ օրակարգի հետևից։ Թեման շարունակել է Լենա Նազարյանը, հետաքրքրվելով, թե ինչպիսին է Հայաստանի դիրքորոշումը Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագիր կնքելու հարցում, քանի որ Ադրբեջանի ղեկավարությունը Հայաստանին առաջարկում է կնքել խաղաղության համաձայնագիր։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Հայաստանն էլ Ադրբեջանին է առաջարկել ու առաջարկում է կնքել խաղաղության պայմանագիր։ Ասել ենք, որ ԵԱԿ Մինսկի խմբի բանակցային գործընթացի ամբողջ նպատակը հենց խաղաղության պայմանագիր ստորագրելու
հանգրվանին հասնելն է։ Խաղության պայմանագրի ստորագրմանը պետք է նախորդի խաղության պայմանագրի տեքստի համաձայնեցումը։ Տարածաշրջանային ենթակառուցվածքների, տնտեսական ուղիների ապաշրջափակմանը խոչընդոտող հանգամանքների վերաբերյալ Նիկոլ Փաշինյանին հարց է ուղղել Մարիա Կարապետյանը։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է. «Մի պահ թվում էր, թե մենք մոտ ենք խնդրի հանգուցալուծմանը. Իսկ ինչն էր պատճառը, որ լուծումը չստացվեց»։ Գործադիրի ղեկավարը փաստել է, որ Ադրբեջանը շեղվել է հաղորդակցության ուղիները բացելու իրական գծից։ Պարզվեց, որ Ադրբեջանը հաղորդակցության ուղիներ բացել ասելով նկատի ունի, օրինակ Գորիսի և Կապանի միջև, Ադրբեջանի տարածքով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նկատել է, Հայաստանը ըստ էության այդպիսի հաղորդակցության կարիք չունի։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունել է Հայաստանում Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Ջոն Գալագերին։ Կողմերն անդրադարձել են վերջին օրերին սահմանային իրավիճակի սրացմանն ու ընդգծել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական ու համապարփակ կարգավորման կարևորությունը։ Ազգային ժողովի նախագահը ընդգծել է Միացյալ Թագավորության հետ բազմակողմ հարաբերությունները ընդլայնելու անհրաժեշտությունը։ Նա շեշտել է ազգային ժողովի դերը կառուցողական քաղաքական երկխոսության զարգացման գործում։ Ալեն Սիմոնյանը բարձր է գնահատել Միացյալ Թագավորության մասնակցությունն ու ֆինանսական աջակցությունը 2019 թվականից իրագործվող ժամանակակից խորհրդարան ժամանակակից Հայաստանի համար ազգային ժողովին օժանդակության ծրագիրը։ Շնորհակալություն հայտնելով ընդունելության համար դեսպանը հավաստիացրել է, որ անկախ Եվրամիությունից Միացյալ Թագավորության դուրս գալու հանգամանքից շարունակվելու է ՍԵՊԱ-ով նախանշված ոլորտներում համագործակցությունը Հայաստանի Հանրապետության հետ։ Զրուցակիցներն անդրադարձել են տարածաշրջանային անվտանգությանն ու կայունությանը վերաբերող հարցերի։ Այս համատեքստում խոսելով վերջին օրերին սահմանային իրավիճակի սրացումից, երկուստեք ընդգծվել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական ու համապարփակ կարգավորման կարևորությունը։ Անցնող շաբաթ մեր երկրում էին Ուկրաինայի Գերագույն Ռադայի պատգամավորները։ Հյուրերը մասնակցել են Ուկրաինայի Հայերի Միության հիմնադրման 20-ամյակի նվիրված աշխատանքային համաժողովին։ Ուկրաինացի պատգամավորները նախ այցելել են Ծիծեռնակաբերդի հուշահամալիր, լրությամբ հարգել Սուրբ Նահատակների հիշատակը։ Հայերի ցեղասպանությունը մարդկության պատմության այն փաստն է, որը չպետք է կրկնվի։ Նման իրողություններն անթույլատրելի են։ Ուկրաինան և Հայաստանն ունեն շատ ընդհանրություններ, ինչպես ուկրաինացիները, այնպես էլ հայերը տարբեր ժամանակներում ստացել են ցավոտ հարվածներ։ Մենք պետք է բարեկամ լինենք, անհրաժեշտ պայերին օգնության ձեռք մեկնենք միմյանց։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիր։ Ուկրաինայի Հայերի Միության հիմնադրման 20-ամյակի նվիրված աշխատանքային համաժողովն է։ Համաժողովը նոր շունչ կհաղորդի հայ-ուկրաինական հարաբերություններին, համոզված է բարեկամական խմբի ղեկավար Հրաչյա Հակոբյանը։ Պատգամավորը կարևորել է հայ համայնքի դերակատարությունն Ուկրաինայի կյանքում, նշելով, որ այն երկրի ակտիվ և կազմակերպված համայնքներից է։ Լավ առիթ է, որպեսզի մեր երկու բարեկամական խմբերը կարողանան հնարավորինս շատ շփվել, կարողանան ընկերանալ, հուսամ դեռ առջևում շատ պլաններ և նպատակներ կան, որ կիրագործենք Ուկրաինայի մեր գործընկերների հետ։ Հայ համայնքը Ուկրաինայի հասարակական քաղաքական կյանքում ամենաակտիվներից է։ Հայ և ուկրաինացի ժողովուրդների հարաբերություններն ունեն պատմական հենք, ասել է բարեկամական խմբի անդամ Գուրգեն Արսենյանը։ Ուկրաինայի հայերի միությունը համաուկրաինական կազմակերպություն է, գործունեության հիմքում հայանպաստ նախաձեռնություններին օժանդակելն է։ Հասարակ բնակիչներ Ուկրաինայի հայկական արմատներով ուզում ենք, որ այդ հարաբերությունները միշտ լավանան։ Դրա համար մենք մեր ընկերներին, նույնպես պարլամենտի ներկայացուցիչներին, որոնք մեր ընկերներն են, խնդրեցինք, որ իրենք այցելեն և փորձենք ինչ-որ մի նոր իմպուլս տանք այս հարաբերությունների։ Մի շարք ծրագրեր կան առաջիկայում իրագործվելիք։ Նախատեսում ենք փառատոններ կազմակերպել Ուկրաինայում, այնուհետև Հայաստանում ներկայացնել ժողովուրդների ազգային ավանդույթներն ու մշակույթը։ Խորհրդանականների հետ քննարկում ենք ծրագրեր միտված երկողմ հարաբերությունների ակտիվացմանը։ Հայ-ուկրաինական հարաբերությունների խթանման գործում ակտիվ դերակատարում ունենալու համար Հրաչյա Հակոբյանը պարգևատրվել է։ Պարգևատրվածների շարքում են նաև Ուկրաինայի Գերագույն Ռադայի Հայաստանի հետ միջխորհրդարանական կապերի խմբի ղեկավար Արտյոմ Դմիտրուկը և խմբի անդամ Դարիա Վոլոդինան։
Համաժողովից անմիջապես հետո Հայաստան-Ուկրաինա բարեկամական խմբի անդամները մասնակցել են մայրաքաղաքում առաջին սքեյթ պարկի բացման հանդիսավոր արարողությանը։ Միջազգային չափանիշներին համապատասխանող պարկի կառուցումը ֆինանսավորել է Ուկրաինայի հայերի միությունը։ Նախաձեռնողը միության նախագահ Վիլեն Շատվորյանն է։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Ուկրաինայի հայերի միության նախագահ Վիլեն Շատվորյանին համատեղ աշխատանքի համար, որովհետև միասին բավականին մեծ աշխատանք արեցինք, որպեսզի այդ այգին իրենց ֆինանսավորման բացվի։ Երիտասարդների առողջ և ակտիվ ապրելակերպին օժանդակող նման պարկի ստեղծումն անհրաժեշտություն էր, կարծիք է հայտնել Հրաչյա Հակոբյանը։ Ազգային ժողովի հերթական նիստերին հաջորդել են խորհրդարանական ճեպազրույցները։ Պատգամավորներն անդրադարձել են Հայաստան-Ադրբեջան սահմանային իրադրությանն ու այդ ուղղությամբ իրականացվող քայլերին։ Հարցադրումների առանցքում դելիմիտացիա և դեմարկացիայի գործընթացն է։ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում տեղեկացրել էր, որ սահմանազատման նախապատրաստման փուլի մասին առաջարկներ է ստացվել Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից։ Լրագրողը հետաքրքրվել է, թե ինչի մասին է խոսքը։ Խոսքը գնում է զրոյական կետից սկսելու մասին, և Հայաստանի Հանրապետությունը տվել է իր համաձայնությունը այդ աշխատանքների սկզբին մասնակցելու համար։ Էդուարդ Աղաջանյանն էլ հավելել է, որ Հայաստանն ընդունել է առաջարկն ու այդ մասին գրավոր ծանուցել է Ռուսաստանին։ Որոշակի տեխնիկական հարցերի շուրջ համաձայնություն ձեռք բերելուց հետո պատրաստ է ձևավորել հանձնաժողով և անցնել աշխատանքներին։ Պատգամավորը շեշտել է, բովանդակության մասին խոսելը վաղ է ու փաստել, որ այս փուլում դա առնվազն անտրամաբանական է։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը նշել է, դելիմիտացիայի և դեմարկացիայի արդյունքում ակնկալվում է, որ խնդիրը կլուծվի և Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը կվերականգնվի։ Կարևորագույն խնդիրը այս պահին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի անձեռնմխելիության ապահովումն է, և դեմարկացիան և դելիմիտացիան այն գործիքներից մեկն է, որը որ կապահովի այդ արդյունքը։ Անդրանիկ Քոչարյանը հիշեցրել է, որ գոյություն ունի Հայաստան-Ռուսաստան ռազմաքաղաքական համաձայնագիր ու ավելացրել. Ռուսաստանը երաշխավորն է հրադադարի ռեժիմի պահպանման։ Մեր ինքնիշխան տարածքը ոտնձգության է ենթարկվել, դրա համար էլ Ռուսաստանը անելիք ունի և պետք է նույնիսկ չդիմելու պարագայում էլ այդ համագործակցությունը անմիջապես պետք է իրականություն դառնար։ Պահանջ չենք ներկայացնում, պարզապես ուզում ենք, որպեսզի պայմանագրի բոլոր կետերը ճիշտ ժամանակին իրականություն դառնան։ Անդրադառնալով սահմանային իրադրությանը, պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահը նշել է, որ թեև իրավիճակը կայուն է, սակայն դա չի նշանակում, որ պետք է կորցնել զգոնությունը։ Ճեպազրույցների հաջորդ մասը սկսվեց ընդդիմության կողմից իշխանության հասցեին ուղղված մեղադրանքներով։ Քաղաքական մեծամասնությունը այդպես էլ չի գիտակցում իր դերակատարությունը, իր ստացած մանդատի արժեքը, ստորադասում է առաջնային հարցերը երկրորդայինից։ Դիմելով Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնես Խամոյանին, լրագրողը հետաքրքրվել է Facebook-յան էջում տեղադրած նրա հրապարակմամբ, թե հայկական կողմը ադրբեջանցի գերիները վերցրել, այնուհետև ետ վերադարձրել։ Ինֆորմացիան ավելի ուշ հերքվել էր պաշտպանության նախարարության կողմից ու որակվել ապատեղեկատվություն։ Հարցին, սակայն, ընդդիմադիր պատգամավորը հրաժարվել է պատասխանել։ Պատիվունեմ խմբակցությունից Տիգրան Աբրահամյանն անդրադարձել է վերջին օրերին Հայաստանի արևելյան սահմանագոտու ուղղությամբ ադրբեջանական զինուժի գործողություններին։ Նախ պետք է հասկանալ պատճառները, թե ինչ իրավիճակում տեղ ունեցավ այս նոր ագրեսիան և Ադրբեջանը իրականում ինչ խնդիր էր դրել իր առջև։ Հայաստանի կողմից վարվող բանակցությունները ընդդիմադիրները որակել են անհամարժեք։ Ազգային ժողովում բացվել է գյումրեցի Բեմ Պողոսյանի աշխատանքների անհատական ցուցահանդես վաճառքը։ Ներկայացված է հեղինակի 28 աշխատանք։ Բեն Պողոսյանը մեկն է հազարավոր այն երիտասարդներից, որը 44-օրյա պատերազմի ընթացքում զինվորագրվեց հայրենիքի պաշտպանության գործին։ Նա ստեղծագործում է գրեթե 10 տարեկանից։ Ցուցահանդեսի բացմանը ներկայ է գտնվել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Սա Բենի երկրորդ անհատական ցուցահանդեսն է։ Օրենսդիրում քանդակների ցուցադրությունն ունի նախապատմություն։ Գյումրիում սեպտեմբերի 18-ին տեղ ունեցավ իմ անհատական ցուցահանդեսը։ Ցուցադրության ժամանակ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն է հանդիպեցինք
եւ ինքը իր կողմից հրավիրեց ազգային ժողովուն ցուցադրեմ աշխատանքները։ Աշխատանքների մի մասը հեղինակը ստեղծել է միջև պատերազմը, մի մասը պատերազմից հետո։ Ցուցահանդեսը կրում է վերադարձ խորագիրը։ Երիտասարդ ստեղծագործողները հայկական մշակույթի ներկապնակում առանձնանում են իրենց ինքնատիպ մոտեցումներով, փաստել է ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղարն ու հավելել, որ բենի ցուցադրությունը անհատի անսահման ուժի օրինակ է։ Այսօր առավել քան երբևէ մենք կարիք ունենք վերագնահատելու կյանքը։ Բենը մեզ ցույց է տալիս այդ ճանապարհը։ Յուրաքանչյուր քանդակ ունի խորհրդանշական անվանում ու ձեռագիր։ Ներկայացված աշխատանքներում արտացոլված է սեփական ոճն ու գույները։ Բենը չգործածվող և հնամաշ իրերին նոր շունչ է տալիս օգտագործելով տարբեր նյութեր ու առարկաներ։ Բավականին հետաքրքիր ձեռագիր ունի հիմնականում կոլաժային գործեր են եւ իրականում այո նկարագրված է մարդու հոգի վիճակ։ Շատ ուրախ ենք, որ այսօր նորից ազգային ժողովում բացվում է ցուցահանդես եւ ողջունում ենք։ Ցուցահանդես վաճառքի առաջին գնորդը ազգային ժողովն է, խորհրդարանը բենի գործերից գնել է սիմվոլներ աշխատանքը։ Այս տարի լրանում է Հայաստանի եւ Լիտվայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Այդ առիթով կայանալիք միջոցառումներին մասնակցելու նպատակով ասնող շաբաթ Հայաստանը ժամանել Լիտվայի խորհրդարանի փոխնախագահի գլխավորած պատվիրակությունը։ Հյուրերին ընդունել է ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը։ Օրենսդիր մարմնի փոխոսնակը բարձր է գնահատել հայ-լիտվական բարեկամական հարաբերությունների ներկամակարդակը եւ ընդգծել, որ Լիտվան Եվրոպական միությունում Հայաստանի կարևոր գործընկերներից է։ Ազգային ժողովի փոխնախագահն անդրադարձել է հայ-ադրբեջանական սահմանագծի լարվածությանը։ Երկրի արևելյան հատվածում նոյեմբերի 16-ին Ադրբեջանի զինուժը դիմել է հերթական սադրանքի, ինչն ակնհայտ ագրեսիա էր Հայաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության նկատմամբ։ Լիտվայի Սեյմասի փոխնախագահ Անդրեոս Մազուրոնիսը նշել է, որ Լիտվան պաշտպանում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը և կողմ է ռազմական ուժի բացառմանը։ Հանդիպմանը քննարկվել է նաև երկկողմ համագործակցությանը վերաբերող հարցեր։ Տպավորիչ եմ գնահատում Հայաստանում իրականացվող բարեփոխումները։ Ցանկանում եմ ընդգծել, որ Լիտվան ևս անցել այդ ճանապարհով և կարող է կիսվել իր փորձով։ Հաջորդիվ Լիտվայի խորհրդանական պատվիրակության հետ հանդիպել է ազգային ժողովի Հայաստան-Լիտվա բարեկամական խմբի ղեկավար Անուշ Բեղլոյանը։ Կարևորում եմ հայ-լիտվական դիվանագիտական հարաբերությունների զարգացումը, ինչպես նաև միջազգային կառույցներում համագործակցության շարունակականությունը, նշել է բարեկամական խմբի ղեկավարը։ Անուշ Բեղլոյանը երախտիկի խոսք է ուղել լիտվական կողմին համավարակի դեմ պայքարում, ինչպես նաև միջազգային կառույցներում ու 44-օրյա պատերազմի ժամանակ նյութական ու բարոյական աջակցության համար։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը ներկա է եղել Սիլիկոնյան հովիտ 2021 միջազգային տեխնոլոգիական գագաթնաժողովին։ Խորհրդարանի փոխնախագահը հանդես է եկել ողջույնի խոսքով։ Տնտեսության թվայնացման հեռանկարներ, թվային տնտեսության մարտահրավերներ։ Այս հարցերը քննարկվել են Silicon Mountains 2021 տեխնոլոգիական միջազգային գագաթնաժողովում։ Մեր երկրում արդեն երկրորդ անգամ անցկացվող ֆորումին ներկա է եղել ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը։ Հայաստանի համար մեծ պատիվ է ընդունել տեխնոլոգիական ոլորտի հանրահայտ մարդկանց, ողջույնի խոսքում շեշտել է ազգային ժողովի փոխնախագահը։ Հակոբ Արշակյանը Հայաստանում ոլորտի զարգացման հարցում կարևորել է պետական հոգացությունն ու սկսնակ ընկերություններին աջակցող պետական ծրագրեր։ Բոլոր դպրոցներում պետությունը հանձն է առել թե բնագիտական լաբորատորիաների և թե ռոբոտաշինական և այլ ուղղություններով լաբորատորիաների ներդրման։ Սա նաև լավ հիմք է, որպեսզի մեր արտասահմանյան ընկերությունները, գործընկերները, ինչպես նաև տեղական ընկերությունները վստահ լինեն, որ պետությունը իր գործիքակազմով նպաստելու է, որ ինժեներական կրթությունը նոր մակարդակի վրա բարձրանա։ Հայաստանում ինժեներների թիվը գերազանցում է 20,000-ը, ինչը խոստումնալից է հաջորդ տարիներին ոլորտում առավել մասշտաբային աճ արձանագրելու համար, ասել է Հակոբ Արշակյանը։ Անդրադարձ է եղել տեխնոլոգիական զարգացմանը խրախուսող քաղաքականությանը, հարկային արտոնությունների տրամադրման գործընթացին։ Ունենք Հայաստանում հիմնված և գործող 1 միլիարդ դոլարը գերազանցող կապիտալով ընկերություն, որպես կարևոր ձեռքբերում ընդգծել է Հակոբ Արշակյանը և խոսել առկա մարտահրավերների մասին։ Խնդիր ունենք այնուամենայնիվ Հայաստանում տաղանդի ներգրավման և հիմնականապես միջին և բարձր մակարդակի պրոֆեսիոնալների ներգրավման, և մեր բոլոր ընկերությունները միաբերանք հաստում են այս մարտահրավերը։ Օտարերկրացիների մասին և այլ օրենքներում ընդունված փոփոխությունները դյուրացնում են Հայաստանում արտասահմանցի մասնագետների համար ապրելու և աշխատելու իրավունքի տրամադրման գործընթացը։ Քննարկվել են խելացի լուծումների կիրառման հեռանկարները, ժամանակակից տեխնոլոգիաների զարգացման ուղղությունները։ Անդրադարձ է եղել բիզնես ոլորտում թվային տեխնոլոգիաների կիրառման անհրաժեշտությանը։
մեր մեսիջն է, այսինքն մեր հաղորդագրությունը դեպի աշխարհ, թե որ Հայաստանը այն երկիրն է, որտեղ բարձրակարգ ինժիներներ կան, բարձրակարգ լուծումներ կան, վերազգային ընկերություններ են այստեղ տեղակայված եւ օրեցօր իրենց աշխատակիցների քանակը մեծանում է եւ մենք երկիր ենք, որին կարելի է վստահել եւ երկիր ենք, որտեղից հնարավոր է արտահանում անել տեխնոլոգիական ապրանքներ, լուծումներ։ Կազմակերպիչները համոզված են, գագաթնա ժողովը մասնավորի պետական հատվածի, կրթական համակարգի եւ միջազգային գործընկերների համագործակցության յուրօրինակ հարթակ կդառնա։ Տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արմեն Գևորքյանը հանդիպել է Հայաստանում Չինաստանի ժողովրդական հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպանի հետ։ Արմեն Գևորքյանն արդյունավետ եւ հեռանկարային է գնահատել բարեկամ Չինաստանի հետ համագործակցությունը, ընդգծել կայուն եւ խաղաղ տարածաշրջան ունենալու անհրաժեշտությունը։ Նա անդրադարձել է նոյեմբերի 16-ին հայ-ադրբեջանական սահմանում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումների իրականացրած հերթական ագրեսիային, անթույլատրելի համարելով խնդիրների լուծումը ռազմական ճանապարհով։ Դեսպան Ֆան Յոնգն իր հերթին կարևորել է տարածաշրջանում խնդիրների խաղաղ ճանապարհով կարգավորումը։ Սանկտ Պետերբուրգում տեղի է ունեցել ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի ինքից գիտության եւ կրթության փորձագիտական խորհրդի երկրորդ նիստը։ Քննարկվել են գիտության եւ կրթության բնագավառում մոդելային օրենսդրության հեռանկարային ուղղությունների, ինչպես նաեւ գործող օրենքում կատարած փոփոխությունների եւ լրացումների վերաբերյալ առաջարկները։ Ներկայացվել են նաեւ հայկական կողմի առաջարկները 2023-2024 թվականների ԱՊՀ մասնակից պետությունների հումանիտար համագործակցության ոլորտում առաջնահերթ միջոցառումների ծրագրում ներառելու վերաբերյալ։ Տարբեր հարցերի վերաբերյալ տեսակետներ են ներկայացել խորհրդարանի քաղաքական ուժերի ներկայացուցիչները։ Սիրելի հայրենակիցներ, խորհրդարանական հերթական քառորյան սկսվել է մի իրավիճակում, երբ Հայաստանը կանգնած է նոր մարտահրավերների առջև։ Իշխանությունների ապիկար գործողությունների արդյունքում Կապան Գորիս, ինչպես նաև Կապան Ճակատին ճանապարհները հայտնվել են ադրբեջանական վերահսկողության ներքո, եւ այդ նույն ընթացքում անվտանգության խորհրդի քարտուղարը շատ հանգիստ եւ համդար դեմքով եւ ձայնով հայտարարում է, որ ադրբեջանական մաքսակետեր են հայտնվում այդ ճանապարհներին, այսօր փաստացի կերպով բարձրավանում, որոտանում, շորնուխում, ինչպես նաև Ճակատենում, Ներքին Հանդում, Ծավում, Շիշկերտում, Սրաշենում եւ Շիկահողում մարդիկ փաստացի շրջափակման մեջ են հայտնվել։ Եվ այլ ընտրանքային ճանապարհները, որոնց մասին այս իշխանությունները շարունակաբար հայտարարում են, ամենևին էլ չեն ծառայում իրենց նպատակին, եւ իսկապես մեծ ծավալի աշխատանք դեռևս պետք է իրականացվի, որպեսզի մարդիկ կարողանան հանգիստ երթևեկել այդ ճանապարհներով։ Եվ այս իրավիճակը հաշվի առնելով, ինչպես նաեւ այն հանգամանքը, որ Ադրբեջանը ռազմական էսկալացիա իրականացնել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ, եւ այդ նույն ընթացքում ազգային ժողովում քննարկվում էին ոչ էական հարցեր, այսինքն հարցեր, որոնք անմիջականորեն կապված չեն երկրում ստեղծված իրավիճակի հետ, Հայաստան դաշինքը եւ անդիմությունն առհասարակ որոշել էր բոյկոտել խորհրդարանական աշխատանքները։ Բոյկոտելուն զուգահեռ Հայաստան դաշինքը նախաձեռնել է քաղաքական երկխոսություններ տարբեր քաղաքական ուժերի, ինչպես նաեւ հասարակական կազմակերպությունների հետ։ Միևնույն ժամանակ մեր գործընկերները գնացել էին նաեւ Սյունիք տեղում ծանոթանալու իրավիճակին, ինչպես նաեւ մեր մյուս գործընկերները միջազգային տարբեր մեր գործընկերների հետ մշտական կապի մեջ էին, որպեսզի կարողանանք առավել մեծ ճնշում գործադրել Ադրբեջանի ռազմական հանցագործությունները դատապարտելու հայտարարություն ստանալու հետ կապված։ Եվ այս համատեքստում պետք է արձանագրել, որ խորհրդարանն իսկապես լուսացքում է հայտնվել երկրում ստեղծված իրավիճակից, եւ պետք է ամեն բան անել, որպեսզի խորհրդարանը, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունը խորհրդարանական երկիր է, իսկապես արտացոլի երկրում ստեղծված իրավիճակը։ Մենք այս քարոռիայի օրակարգում վերել էինք մի քանի հարցեր, այդ թվում նաեւ գերիների, անհետկորացների եւ պահվող անձանց վերադարձման քննարկելու հետ կապված խնդիր էինք առաջ բերել։ Ցավոք, Նիկոլ Փաշինյանը, արտաքին գործերի նախարարը, ազգային անվտանգության գերատեսչության ղեկավարը, ինչպես նաև պաշտպանության նախարարը, ովքեր պարտավոր էին գալ եւ պարզաբանումներ ներկայացրել, չէին եկել, եւ ավելին իշխանությունը որոշել էր, որ այդ նիստը պետք է տեղի ունենա փակ ռեժիմով, միջդեռ մեր հասարակությունը, ամբողջ հայ ժողովուրդը եւ հատկապես այդ գերեվարված մեր հայրենակիցների հարազատները պետք է ինֆորմացիա ստանային, թե իրականում ինչ է տեղի ունենում։ Եվ եթե սրան էլ ավելացնեմ նաև այն հանգամանքը, որ վերջին ռազմական էսկալացիայից հետո մենք նոր գերեվարվող հայրենակիցներ ունենք, այս խնդիրը նորից հրատապ է դառնում, եւ մենք նախաձեռնելու ենք նոր նման քննարկում եւ պարտադրելու ենք, որպեսզի այն լինի բաց ռեժիմով։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։
Անցնող շաբաթը շատ ծանր էր Հայաստանի Հանրապետության համար։ Դարձյալ մեր թշնամական երկիր Ադրբեջանը հարձակում էր գործել Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա։ Ունեցանք զոհեր և նաև տարածքային կորուստներ, բայց մինչ այս պահը մենք վերջնական տվյալներ չունենք, թե քանի մարդ է զոհվել և քանի մարդ ունենք, որ գերի է ընկել, քանի որ պաշտպանության նախարարությունը տալիս է շարունակական տեղեկություն և ըստ էության չունենք վերջնական պատկեր։ Ես ուզում եմ արձանագրել, որ այս իրավիճակը 44-օրյա պատերազմից հետո կրկնվող հերթականն է դարձել և ադրբեջանական ագրեսիվ գործողությունները շարունակվում են մեր երկրի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Եվ դրան փոխարեն կամ դրան հակահարված, իհարկե հայկական բանակը տվեց այս անգամ և հնարավոր եղավ կրակը դադարեցնել, բայց ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի վարչապետը շարունակում է Ադրբեջանի բոլոր գործողությունները արդարացնել։ Նախ նա ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ Ադրբեջանը գտնվում է իր տարածքներում և Ադրբեջանը հայկական տարածքներում չէ, ու այդ հայտնի մաքսակետերը տեղադրված են ադրբեջանական հատվածներում։ Հետաքրքիր է, թե իրավական ինչ հիմնավորմամբ է վարչապետը նման բան հայտարարում, հղում անելով ինչ-որ քարտեզների, ով է տեսել այդ քարտեզները, այդ քարտեզները ինչ իրավական հիմք ունեն, որովհետև ամեն քարտեզ չէ, որ դա պետք է գործածության մեջ դրվի և դրա հիման վրա մենք վարչատարածքային կամ սահմանային բաժանումներ իրականացնենք։ Եվ ամենակարևորը, այս պահի դրությամբ դեռ չկա Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև դեմարկացիա և դելիմիտացիա, հետևաբար ինչի հիման վրա պետք է Ադրբեջանը տեղակայի իր հերթական բուդկաները, մնում է անհայտ և ստացվում է, որ այս ընթացքում ես որպես մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի հանձնաժողովի նախագահ աղաղակում եմ միջազգային կառույցներին, գոռում եմ, որ դժգոհում եմ, բողոքում եմ, նամակներ եմ գրում, որ Ադրբեջանը հարձակվել է մեր ինքնիշխան տարածքի վրա, որ մեր քաղաքացիների իրավունքներն են ոտնահարվում, որ քաղաքացիների ազատ տեղաշարժն է սահմանափակվում, փոխարենը ստանում ենք վարչապետի արդարացումը, որ նրանք ադրբեջանական տարածքներում են, և ստացվում է մեր ամբողջ աշխատանքը ջուրն է գնում։ Եվ այսպիսի իրավիճակ է նաև գերիների հարցով։ Ես շարունակ նամակներ եմ ուղարկում իմ միջազգային գործընկերներին և խնդրում նրանց ուշադրությունը, և նաև խնդրում, որպիսի նրանք ամեն գնով արձագանքեն դատապարտեն Ադրբեջանի վարկագիծը, գերիներ վերցնելու և մեր գերիներին չվերադարձնելու քաղաքականությունը։ Եվ ստացվում է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը արդարացնելով ադրբեջանական ագրեսիա մեր գերիների նկատմամբ, ինչպես նաև գերի վերցնելու նրանց սովորության նկատմամբ, ըստ էության արդարացնում է նրանց գործելաոճը և խոսում այդպիսի նուրբ թեմայից ազգային ժողովի ամբիոնից այն պարագայում, երբ որ նրան հարցնում են, թե ինչ հանգամանքներում է ազատվել աշխատանքից պաշտպանության նախկին նախարարը և նշանակվել նորը, դա համարում է գաղտնիք և համարում ազգային ժողովի ամբիոնից ոչ բարձրաձայնելի ինֆորմացիա։ Այսքան անհամատեղելի պետական մտածողություն մի քիչ դժվար է պատկերացնել։ Շնորհակալություն։ Սիրելի քաղաքացիներ, ինչպես գիտեք, նոյեմբերի 16-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հարձակվել են Հայաստանի Հանրապետության Արևելյան սահմանագծի ուղղությամբ տեղակայված դիրքերի վրա։ Սա Ադրբեջանի կողմից ուղղակի ագրեսիա է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները հակազդել են այս ագրեսիային և մարտեր մղելով թույլ չեն տվել Ադրբեջանի ստորաբաժանումների առաջխաղացմանը։ Ցավոք, այս մարտերի ընթացքում մենք ունեցել ենք զոհեր, վիրավորներ, կերևարվել են մեր զինծառայողները, որոնց վերադարձի ուղղությամբ ձեռնարկվել են բոլոր անհրաժեշտ գործողությունները։ Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ագրեսիան սկսվել է այս տարվա մայիսի 12-ին, երբ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները ներթափանցել են Հայաստանի Հանրապետության Արևելյան սահմանագծի ուղղությամբ և տեղակայվել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում։ Այս իրավիճակը հանգուցալուցելու նպատակով Հայաստանի Հանրապետությունը դեռ մայիսին ներկայացրել է իր առաջարկները և կարևորել է Հայաստանի և Ադրբեջանի սահմանի, սահմանազատման և սահմանագծման աշխատանքների սկսման անհրաժեշտությունը։ Հայաստանի Հանրապետությունը ընդունելի է համարել սահմանի դելիմիտացիա և դեմարկացիայի աշխատանքների սկսման ուղված Ռուսաստանի Դաշնության առաջարկները և այժմ էլ վերահաստատում է իր դիրքորոշումը։ Հայաստանը հավատարիմ է այս իրավիճակը հանգուցալուցելու և տարածաշրջանում միայն խաղաղ ճանապարհով կայունություն հաստատելու իր դիրքորոշմանը, ինչպես նաև նոյեմբերի 9-ին և հունվարի 11-ին ստորագրված հայտարարություններին։ Տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելու տեսանկյունից կարևոր է ապաշրջափակման գործընթացի իրականացումը։ Հայաստանը այս գործընթացին ուղղված աշխատանքներով մշտապես կառուցողական դիրքորոշում և մոտեցումներ է ցուցաբերել, սակայն Ադրբեջանի առաջքաշած նախապայմանները և ագրեսիվ գործողությունները թույլ չեն տվել այս գործընթացի առաջմղմանը։ Սիրելի քաղաքացիներ, այս շաբաթ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորները
Հանդես են եկել հայտարարություններով, կոչ անելով մեր միջազգային գործընկերներին հստակ և ասցիական դիրքորոշումներ հայտնել իրավիճակի և վերաբերյալ և գործողություններ ձեռնարկել զսպելու Ադրբեջանի ագրեսիան։ Մենք օգտագործել ենք խորհրդարանական դիվանագիտության ողջ գործիքակազմը, ուղերձներ հղելով բարեկամական խմբերի և միջազգային խորհրդարանական կազմակերպությունների մեր գործընկերներին, տեղյակ պահելով ստեղծված իրավիճակի վերաբերյալ և ակնկալելով նրանց արձագանքը։ Շնորհակալություն։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ցտեսություն։